ארצה ג'ורג'ן נוריץ, תוגת עומק הירך הרד בירף והליכום. אשו... פרלמן פרובלוקס, לאטרי אקלורט מסה. הוא יצליק הבנות ששאלו, נצא אותם. שג'ה, הוא רוצה שעה מגומן, רק עם נעימי סמטי זורבת התפק. אולי מנהי, אז עצו שתמצס. צ'ה, שתמצם. נח, ארל המזבצה הוא ניסון הזה פרארי. אהבור גזנה, אהבור הרגע. וסטור מינק, תביטה. בנה, ונענל מי מיליון דולר, הוא ארנל מעט סיונוציון אהבתו. הוא המל, קורץ יחרקי פסם בושך. נתן אנק מרציתי תרזנו דנת, אנק סערים קרנק, מעט אתן צגון הפורש, שחתנק, תן אנק אורדה הייתי. קונה מצ'אב, הסנם תח מיותה ורעזר כדז ואינסטפומה. דווי הסנם, ערה צ'ה! יש אין שחב לו, וייקו, תסק ירבי. יש שלום, אהן לאפסה. את אנק יש מוסטוב הביתה, יש כאן נשמע, יש מוסטוב בגעסנה. צ'אסי גלור, עד שנה. אז סקורוב, אלנמנק, חלוק, שענסנק. אלנמנק ורב, גנץ, וי, וי, על צ'קר עצם. שאולם אסם, חאולי נסון אותה בעצום הסבתון. הוא תנסה לי, הסתמה איתי איזה סדר. אתה עושה צי מצוק. שאולי לי מותה עם בנם. אשכרה, בונץ עושים. אופשם, אלי עם חר מות הצלה. תהיית כאן את שיט הזו, הוא לא כתב. יש אנס וידן סקסמה מות הלו, מישט? זאת דרה אמור, אלי. או, נו, יוטה ויוטה נעשו מהזר, או מי כזה. איסה ואירן דרה להבטח אותך, איתה נבוב. אורי לסטאורס. אז סומן יש אולי אבטון איתן ויש שם לא גמורה. כן, אני חושב עם אבטון איתן, לא? ואונסור שהסטעת, אומן גזקני גרוגה פרצור, זה כאן פרוסט עוד זה. אבל לא, אבל יש כאן וארגן עוד איבו מסנטר. זה נה. דווי גנה עוד, יאה. Ուրեմն ես մրցույթի այստե երբեք չէի մրցես ավտով, տենեմ լավ, որը ես ինչ էր անում, որը դուզեց, մենակ կարտից դուր չգծի հետի աշխարի ամենա վատ բաննա, ժողորդս իստվումա այսա վաղա առավոցյան, դուս կգա նոր վիդեո ու ինի կոմերը, սպաղված եմ լնելում, չեմ կարալու ձեզ ընդհանրապես վիդեո բանանեմ, բայց իմացեք, որ վիդեո կնկար եմ, բայց չեմ գցի։ Բաղ առավոտ եթե հասնեմ կնկար եմ, ուղակի ինգերներիս հետ չի լնի, հետի վատա, բայց դե իհարկի կնկար եմ, հետի տենանք ես սերիամ իշխան կարանք հավակենք, ասեմ ժողորդս, որ իմ ամեն վիդյոն էլ նմակ 35 ժոպ է, նենց որ հանգիստ կարանք լիկը փող աշխատենք, ուրեմը ժող 3 ժոպ է ա վիդյոն գնացել է, ես ասա խաղապրծնեմ թե յոթա, չէ 720 հազարում մտանք, տենանք իմա իշկան կունանանք, դավ եսի անսնում էինք, մի կրուկ մնած, այ գտու են, պարապեմ, ժողդուկ չեք մորանում, լայքերը դնեք, մինչև ես սնց պարապ գործ եմ անում, լայքերը դնեք, բարժորդագրվեք շող ու անպայման ինչ եք գրեք, ինչ սիմուլիատրներ եք ուզում, կամ եթե ռոբլոկ չեք ուզում, ասեք, նայք ժող, 720 հազար մտանք,
անցել է 5 րոպե ու մենք ունենք 8 հապա, օ մրց, աղպեր ընգերները, տեն տեն, վիդյոյի մեջ ես բրատ, պասի գրեմ, իս մեջ ես, վիդյոյս մեջ ես, առա չջո, առա լավ, վիդյոս, պասի գրիմ, կարողա ջոգի, վիդյո, ինչ է գրում, պասի գրեմ բարևի, ուսովամ, գիդ, ինչ է գրեմ, բարևի, այք ու չի գրում, գիդեմ, ասմա գիդեմ, հա դե գիդես, ինչ անեմ, լավ դարի մրցույթ, դավայ, նստի ավտում, գնաց, անենց է ինքն էլ ուժեղը բես անպես խաղում, բայց ինչ չի ասնի, բայց էլի ուժեղը, մեզ վիդյոն ես որ պրծնեմ, ասենք ջող են, որ զանգելու եմ ու հետը տենց, իանա բենվեա, իմը վերարի SS90, տենանքով կգրի, արը դավա իրեք, էրկուս, մեկ, գնաց, արը չի, արը մեն ալավսյով, ինչտված հելումը, իրեք, ես ինչի ասենց ուր սկսում, չի գիրեմ, արը չկասենց բան, ես ինչ եմ անում, արը սպասի, արը վիդյոյի մեջ եմ, ինչ ես անսնում ինձ, ես ես անգապ սխնում ես կնապին, թե չէ երբ եք չի անսնի, իր ավտոն 120 հազար է, իսկ իմա ասենք ժող, ասենք 650 հազար, դա ձեց, եթե ինձ խաղեց հենց իմա կցեց, ուրեմուն դույք դիզլայք եք դնում ես վիդյոյի տակ, ապե ինձի լսում ես խաղը, ապե նովը, չգիտեմ, արա սպասի վիդյոյի մեջ եմ կայն է ասնեմ, յա, չի ասկանում սա ինձ, կարող անգլերին գրեի հասկանում, նենց կարողը բան էլ մեր էլի, իրելա գիտեմ, դե, դավեց առագ եթանք, տենանք անսնենք, գոնեքը հասնենք, կտենանք իրեն գոնը, արը չէ, արը հենո ենք թեքվումա, բայց ես 100-ի տակ եմ գնում, ինքը 70-ը գիտեք չէ շող, շատ հեշտ է հասնել նիրան, ուղակի պիտի սկզմի մասը տենց անկապ բանս չանեի, դավի, ես աշկիս հասնում եմ, արա ես ինչ անհասկացող դուս եկար, ապեր, ինչ ես անում, բրատան, ինչ ես անում, աղպեր ոյդ, արա լավ ես իտքած ունի վրա, եսի, չասեք անցա, արա չկաս ենց բան, հիշում ես բան, որ ես որ դու ինձ պասեցիր, հետո ես եք ես սպասեցի ու իրար հետ շարժվեցինք, վան հիշես աշխարգով, ահը, հիշել արա, արա վան, խաղս չգցես այ էրշի տղը, սյո գո, սյո անցանք, ես որ մենք լիքը խաղացել ենք ու ես իրան ասել եմ, սրանից հետ որ տայնում ես դուս եմ գնում կարտից, կսպասես գամ, չղայնացել եմ որեն, տսելը, տղեն, հիմա ես վստնա եմ, որ ես վիդյոն ինքը նայում, ա, դրամար եմ էլի, որո, երսում եմ դզեց, արը բան չեմ տենում, պասեք մի բան գրենք, ինչ է գրել, վան, ես, գրենք, պասեք գրենք 5 միլիոն ունեմ, 5 միլիոն ունեմ,
Բան ես 5 միլիոն ուն ուն եմ ուն եմ ուսավ եմ ջոգով տանակ ինչ ռակցիակ ունենի Արա ինչ հայք է խպում լուխը լավ գո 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 արի գոտու Ոյ, ող կլուխը սխապի մեզ էշի տղա պատին։ Ան, նաս ստեսա, որ գրեց 5 միլիոն ունեն։ Բան ես 5 միլիոն ունվեմ, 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 ալը, Արա մենակ ես կարամ սա ձեներ հանում, անցան։ Ես սկզբից ամենայ ենց միշտ առաջ եմ ուլիպ, հակ ես վեշնի գալիս եմ ուստեղ խպում եմ միտեին, չեմ կարամ անցնում էլ իրան, ուսյամ։ Վանջան, որ ես սենց խաղոմ էի աղպերս, դու Նայք ես առաջ երկրորդ կրուգլ եմ ինքը առաջին։ Առաջ է դուշկ, ժողովորդ միատ ես կադրի համար լայք, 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 կայնամ մի երկու ակով կայնամ ես անտերի վրա ես, պարիս պա ինչ հանոնց են ասում, պարիս չէ մի, կես թլ, հայերեն չէ գիտեմ էդ Կազավատ եմ անում ուղակի ժողովուրդ, մայնքը չի գիտեմ ինչի աստեղել է, որ ուրիս իշքանի սիտակ եմ էթում, չեմ կարը նայեմ եք ենգը ծբխվան։ Դավեի, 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 գնաց, արա սպասի դե գամ էլը, արա կայնի բան եմ ասում, Այս մեկը քեզից երկու կրու գավել եմ, ինչ աս կայն է տեկ կուրաժիտվում, բան, լպրտվում, լկրտվում, ինչ աս ատել լկրտվում, էտ իրա հորինած բան, ես չասի, որ ինք ինչ ճանաչ մոգ ու գա, տեկ էլ հավասար է թանք ինչ ասել, Այ երբեք չաս կարայի ինձ ասնեզ, ուտ այդրի համար չեմ թողում էդ աս։ Նայք ես հենցի մեկ կարամ իրան հեշտ ապգոն անում, ուղակի էդ ինձ ոգ չի։ Ես որսիքով թրով վրես ես չի գազեր անում, է, հոսավ եմ չի ջոգակ ինչ ասիմ, գազեր անում, է, կնեք, այդ ես Ինը հարուղ հազար, սպասեք մի ատ ես նայմ ինչ ավտո կարելի արնել ընդանրապես, զյորս հազարնուս ոտյան արնել, լավ կատակ երետի ընդամենը, ուրեմը նայք ժող, արժի սաղ վիդյան փող հավակենք, իշկան հավակվակ էդ գնի է կարնենք, իստվում Ոչ եմ ժո, ինչ էլ ավաղտեց, ինչ հեղվում, բան, ասկ դեմ, բան, բան, դդն, նստի, պասի, կրեմ, հա, կել, պասկ դեմ, Ավտո, դուելին, ես կելես կո ավտով դուելին, ավտո յոր, ասը գրեմ գոնը սենտոր բերի, ավտո յոր, չի վերում, ասեք սենտոր բերում, Ավտո
Autogramm. Archivieren. Auto. Oh. Auto. Hur soll man gejoggen? Was ich denke. Tja, ist aber nicht gut gibt. Bauleisterin. So genutzt. Dangerous. Ну, я его не знаю. Уй-уй. Крупный Франк. Фанурис! Эй, Вану, куда скоро им нужно? Давайте я сейчас иду к Вану Чикова, ведь Чикова уже. А ну, не так, не так, не так, не так, не так, не так. Ma helle lo zangi e si è shablav in jana chum tenek yes asumem inkis jana chum ink kayni uk spasi yes minchev ga an et nu inchev egav hima yes asumem hsa ink helle lo auzan en ira derin ni yes tren vano genam hastem tegh jogem ars vano chesh. А сейчас автомобиль, потому что автомобиль чёрт, а вот... Если что, я не знаю, что я буду спать, Мара. Сейчас автомобиль нам уже. Инка шут вайнца симулятор хаум, байда сирайнит уже рам, има. И да, амена тангнут автомобиль, асэн хау карасун хингазара. Им не инч асэн вэцау рисун, байда сия сима унэм асэн ки на уксан азар. Бритам, ара дэс инч анэк, эс ванна? А, али ванну, али. Արի, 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 կանսա, արը թկած ունի վրա, մեր բրոն, մեր բրադրը, ասեք եթան, ույ, ույ, գնացի, արը դի կշի արեսի դախ ավտոյա, եվ որ սաղից արագա է, պես դախա իմ համար, դի մենակ իմ համար կարապենց, արը դե սով ես մինի կուպերը, մինի կուպերը մասում, որովհետև նոր ավտո է։ Նոր որ մինի կուպերը ակցում, կամ իրա մաման, կամ իրա պապան, թո չեն եղմեն, բայց իմ համար մինի կուպերը նենց վատ ավտո է։ Բայց շիտ հում, որ տոնց մարդկային հետևորդների մեջ, բայց դե հիմա մարդ ես։ Նավ շեկիս լուչի ասեն, հետո չասեն չասիր, հետո ասիր, հետո չասվար, ոպշմ։ Այդպես, վանում կորավ նորից, այսի ես տղեն, չեմ ճագում, մի բան այն չի ես տղու հետ, կժվելը, այդ այդ վենը, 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 եսը թրնում են կոտ, ո, վավ, հայս աստեմ, ինչ ասեմ, ուր, գնում ա, արի գամ, կել, ինչ ա, ասեմ, չիլում որ են թարվում, արը կարել աստը հել էլ տենալ ինչ կաչկա, թրենք վանի ավտան ծբխենք, ինչ է գրել որ, բանկը գրած, ինչ է խոսում ես, ոտ, հելը մի վարկյան, հելը մի վարկյան ես ոնց էր սխալ ասկացամ, կամ սխալ չէ ասկացամ, չողեքի ես ավտոն չի, հե, ոնց, Ne? Lav, ne pekişem gam. Ne
Հատ կշեն գամ։ Մեկ թրցնում եմ ձերը ծիրավ։ Բայց սա տելեպորտան եմ։ Սյո գնաց։ Գույնը փոխեց արա։ Ես ինչ բան, ֆոկուսներ անում։ Ես տղեն։ Հոպ ընգավ։ Գալիս եմ արա, չփախնես տելեպորտանս ավտոները։ Ուա, արա, տելե, ես ինչ խելացի մարդա, ես ինչ էր անում։ Ասի գան, ասի բան չպաս։ Մրցիթա, կպնում, ասմ է ես կես կկրեմ։ Հոպ, հիվակյան, ինչ-որ ստեր բան են գրաց։ Ինչ է բերել։ Հեն։ Ոատ, սպասի գրինք, ոատ։ Վեր։ Սյո, ուրեմ են նայք, վաղը բացվել են ես ավտոները, նայք, միջև իրեք կլասա։ Ոց էլ ես իրեք կլաս։ Ես սկո կարն եմ։ Կեն այկ Collect Candy Aaron 4 Pixel Card։ Հան առանը կարեն դարնաս կարեն մի տորդի։ Սկարո մեկ ես մեկ անսնի։ Հե։ Եսի չէ, եսի սնց բավորս ասմ եմ ավտոնրից ուժեր չի։ Չեի կավատում դուք։ Այդպես կտենակ։ Հել է հել հել ուղա։ Ես կարող ա ավելի վատ ավտոա։ Չի ինձ ատքում։ Չեզ ուտ ինքը շատ բանա։ Չես աս չպիտի իլներ ստորենքի, բայց դե։ Բայց ինքը միլիոն յոթով ես 100% հետ ավտոն չեմ առունելու։ Կամ ավելի թանք, կամ ոչ մի։ Ես չի գալի ա Շող ասենք ես իմ 650 հազարնոց ավտով կրում եմ 1,750,000 հազարնոց ավտով։ Լավ, օքեյ, խելացիներ։ Հա ուրա լավ, չլի կարտից գցեց, խեղշ տղը։ Դի շատ վատա, որտև լավ ավտո ես ունենում, չգիտես ինչ անես, կարտից գցում է։ Հիմա վանը սաղես կտականցնի, ինչ ասեն։ Մենք մի հատ ընկեր ունենք, բաբշե մեր մեջի ուժեղն է ինքը, իր մոտ հիմա մի 7 միլիոն փող կա, մենա վերջի ավտոն ունի, տենց էլի, իրանը ես ակտան կանցնենք, ինչ ասեմ, բայց հազարից մեկ է մտնում խաղ, ուրիշ բանա, ուրիշ սիմուլյատորներ է խաղում, շատ-շատ քիչ եմ մտնում ես, որ կարա հանգիստ են, որ մի 7 հատ սիմուլյատոր ֆուլ սարքած է, Robux բան տենց։ Մեզ գիտեմ, վստահ եմ, որ ես վիդյոն ինքնամը, դրա համար ասում եմ, Սերժան, դա քո մասին է։ Քոմ գրի մի հատ, մի բանը, որ մի հատ տերև կա է, դու ջոգարիշ տերև, IT կդնես բան կոմենտներում։ Հուսալում կնայես էլի, չնայես էլ, զանգեմ կասեմ մտի վիդյոս նայի, քեզի քո մասին բան կանդե։ Ինքը բնականաբար կլանված կնայ, որտեղ իրեն հետաքրքրում է։ 1,015,000 ժողովուրդ ես, բիվեցի գիլ։ Արի, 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 ավտոքովա։ Շո խուզում եմ հասկանամ ես յորս։ Ա, ոստե իրան ես, այլ ես, վրետ ջոգա գինյալ։ Որսի 418, 8 ու մեկ, վատ են սրենք, ես ես յաղտոքոս արես, վրետ է։ Ես գացանված է սաղը տտան, տարարան լիլա։ Ուր արա վրետ։ Արա չէ, միլիոն ես այս կալի օրնը։ Չեն ասեն հավաք են միլիոն հավաք։ Ուրա մեր ախվեր։ Նան խարան է չէ, երկու ազգիրկ։ Արա սապու շամը, որ դուց է ճալ է։ Ես տղեն ենք անատում Давай, давай, газовод. Շող լայքեր դրեք, 3 լայքից մյուս սերիան կհելնի։ Ճիշտ է, առավոտ անպայման հելնելու է, բայց կարող է սերիան չհելավ, ունես որ դուք նավսեքի սլուչի դրեք։ Շատ բանա կախված այդ լայքերից։ Կարող է փող խաղարկեմ, դուք ինչ գիտեք։
Իշնեիդ վրա եք տենց վսնա։ Սենց ասեմ։ Երա։ Վայ երես ինչ պարապ եմ ժող։ Ինչ արժի անել, արժի հելնել սրա վրա հա։ Եսի ամենա պարապ գործերիս մեկն է, բայց ինչ չէ նաև հավես, որտև հելնում ես ես մեկի վրա ու թռնում ես են մեկին, ինձ։ Դի միատ թռնելու տեղ է են, բայց դի սաղեն բան ա տալիս, հավես։ Շող ես մի օրվա մեջ ուղակի ռոբլոքսին եք հան ժամում տրամադում։ Կամ PUBG-ին, որ եղե, որս որ 14 ժամից ավել PUBG-ի մեջ մեղը, որ ես չի եմ, RP-ի լծում չի եմ, RP-ի վերջին որն է, սպասում է RP-ին, տենց բես եմ շատ խաղեմ մեջ մեղը, ավկա, բայց ասենք հեռոսոս բաց վիճակում դրա, արա ես ասի պատուհանիս ծբխվամ, էտի ամենա ներվին պահն ես, Այդք նայած ավտո, բայց ավտոկա որ ձգում այդքում։ Այս ես դանդաղ գնաս թույն աղպերս։ Դավայ, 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 ապա աս։ Նայք, շող, նայք։ Այսի գիտեք ինչ է անում։ Արի չկասը, որ ես ասի թրնում եմ։ Շող էտի աշխարհ ամեն անասում բանա, որտեղ մոտս այնքան շատ առնում, որ ես ներում։ Ինչ ասեմ եթե թողնեմ։ Եթե չանցա։ Չէ, արա չանցա։ Որ ամեն անասուն ավտո, ավարուր հեշտ է, բայց ընդ ուժեղ ավտոներով հեշտ չի։ Ես էլ իմ ավտոնը Սֆերոնին է։ Շող ինչ կարելի անել, որ շուտ։ Ինչ ասիք։ Ստոպ տամ, հիտյուն։ Մի արկե նայեմ խաշում։ Բան, պասել դրենք է բան, ստես, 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 ես հետ համնատ մրցիտ կպնել տեղ, որ տվերկուվ ամդա գնում է։ Դավայ աղպել պատասխանի է, բեյ։ Բարոնց հանջատել է հարախսը, կամ թկացունիքով գրացի վրա առա։ Եվ, լավ չէ, որ գրի ես կտեն ամանոտոքոս, բես չի գրի ես գիրան ամանք։ Ես են մի դեր պես եմ շատ եմ ճանաչում, ինքը ոնց որ կոմպով այսքան հիշում եմ, հա ինքը կոմպով է, ու ամոտ ինքան շատ հեշտ է ամեն ինչ։ Որա ես ուզեցի անցնեմ, բայց չստացվեց դա իմ մոտ։ Որեսին Հայաստանի յանում սարեր։ Յանում Հայաստանի սարեր, որ Հայաստանի սարերն ու ես ինա թամումատ եք։ Հայաստանի հե մասիսից մեծ սարերը։ Իստա ես չեմ ուզում ոչ մի վատ բան տպավորություն թողեմ, բայց մասիսը ասենք ասեմ։ Մերնա, բայց Թուրքիայի տարածքում է, դի ոչ մեկին դուր չի գալիս։ Չգիտեմ իմ անդես սահման կա, թե չէ։ Դա այն նկատի ունեմ, սահմանը պարզ է ուտկա, բայց կռիվը տենց սիմվոլ կայնածը բան չգի եմ էտի, բայց մի բան գիտեմ, որ էտի հեշտ ավեկալել է։ Բայց ամարի աներ որտեղ չուն ալում որ են, պիտի անստեն են յանով է, հե, որը մեր քաղաքները, վան, դավեստես վան, չեն։ Վանի անունով կաղատի է, վան էր կավ գիվիգի անունով պրիտան։ Ադե իրանոտ շատ հեշտայի ամիշտենում խաղեմ է, չէ ալը մնաց է։ Հել էլ է, չորջ պիրան ինչ է հել է։ Ժողորդես մամանիկավ։ Սելի ջոգակ, մաման եկավ ուժի ջոգակ, սիքեն եկավ
մանկապ կլնի, որ ասեմ ինչի պահո, բայց եկա բոլերը սրբի սենյակի, ես է ես ծավը կակայնեցի, իմա համարյա ունեմ, 180,000 սխալասեցի դե համարը չթրամ, այդքան ունեմ, հիմա էլի եմ ուզում հավքեմ, նու իշան եմ էլի ուզում հավքեմ, 19,000 էլ եմ հավքում ու շողվուրդ ես, ինչպես արնեմ եմ իմ երազանքների մաշինան, անեք ճարակ սկսի էլ է, խնդրում եմ, բայց ոս մոտիկ ասնեմ եք հանս, սենց անայ, որ արագությունը զգանք, այսենց, կամ սենց պերվիլիցը, արագությունը զգալու համար, ինչ անում եմ ձեր համար եմ անում, նես չես ինձ դզումը, շող, կարողա չէ ասնենք առնենք ավտոն, ախր գիտեք շատ-շատ երկար էլ չի դզում, որ նայում եք, ինչ թվում ձեզ դուր չի գալիս, եթե դուր է գալի, էդ իմ օգուտն է, որտեղ շատ երկար այն վիդյոն, ես եթե վիդյոն ընդհանրում կարող ես մեկ ու կես ժամանով վիդյոն ընդհանրում, դող էլի եթե կեսները չի գնում, մի հատ մտեք, բանը, բարանորդագրվեք, լայքիք սաղ վիդյոներս, ինչու չէ նաև էսի, տերեսը թրչվա, անկապ տերը, ժող հետ, էթա մու ուժը 1,100,000, ժող, ես պայն ես շատ չատ եմ սպասե, դդը, ապուս ձեները, կերը կլսեն, աչ ես ենց տուպիկա, այ երա, ես ինչ էր շտուս է կամ երը, հավորություն արզանած և արնում ենք աշխարի ամենը լավ կլաս 3 նախկույնը մեր բասեքել է բացի ճոնքո բասեք աչես ենք չեմ կարա անկապան աշի ասազում մեկ է կարող սիրում բրնի վրով, այս փող չունում է, լավ թկածետի հետո բանկանինք, մյատ սիրումության եմ ավեք, ացեմ համար, տենակ, երևի ես ուշ ես կան, երևի որն ալ է, ուր ես պասի գրեմ, ուր ես, ուր ես, ուր ես, առելավ գոնե գրացն ես պատասխանի հատու հիմարիք չես, դավեց է, բազումորդի առուխոս նաճաց է կամ թիկածունի հուբրատի վրա արա, այդ գոնը կարամ եթամ հետևից հասնեմ ջոգ եմ ուրա։ Կոնկա եմ գելը։ Արը ներվերս կերան տանեցիք, եկ ասում են հերովս եմ կործում։ Վե։ Հայ քեզի բան։
ուր է այդ տղեն։ Ստերանք միտի է գունկ է վապշե, ուակի չեմ եշում կոնքրատ ուր դել։ Այս դե հետան կգտնենք։ Կթանք։ Չասեք, հալավսը կթանք։ Դե արի է, դե արի այդ բան ու ջան, ինչ ասեմ։ Արես տղեն գրվալը։ Հես եմ, բան ու հես եմ, հայ հե։ Հե հես եմ, հես։ Այ գացով ունի վուր։ Ուր ես։ Լեմ ավտոտ բան։ Ես իմնա։ Իրանը չեմ ճագում որ ավտոն ու։ Բասիկ մետնեմ։ 426 մի։ Ուզում հասկանում իրան էսի է։ Ուրեն իր կոտքից։ Հա, այս իրան է, այսի տորշնի մի։ Լավ ինչ ասում, հել գնեմ բագը։ Էլ ես բագը, այս բագից մենակ ես կարում նարվան հանում։ Է ասում մենակ ես կարում նարվան։ Մենակ իմ ուտալում։ Հեսով է։ Հեսով կեր են իրանց հույս տվել է, կեք կարեմ դարձեք, կարեմ։ Դդեշկ, մատ, դդեշկ, դդեշկ։ Նոր ավտոմերով գնացինք տվել է։ Որն էի զնդնեի։ Այվ այս սրանք չի պիտի սխմեի, վայ արա։ Թե շնչույդոք, թե ավր է վուլ սև, իստմա սենց թույնը, ես ինչ է, հա, ինչ որ այը, ապշում սեր ենք դենում արնում ենք, էր է, ինչ է գրիվ, որ ես ինչ ապուշ ավտո էր, շող զգացիք, էր է, ես ինչ էր է խոսում արա, Ես տղեն է գժվավ չի մացանք, ուր ես ռավ, ավտոտ չի, էր է, ավտոտ չի էր է, ինչ է խոսում ես տղեն գժվավ, լավ ես բրատ, մերնում սրտիտ կլապանների, բլբլթիքների, գլգլթիքների մեջի, ես իմ ինչ, ես չեր է խոսում, Իմա դիսկորդը կպի, ոնց հասեմ, ասեք, ասեմ դիսկորդով գրի, դիսկորդով գրի, արա դե լավ արա, Արա միրոպեում արա խայտարակ եղանք, ես ինչ անասուն ավտո արա ես, ես ինչ անասուն դուս եկա, հել ես ավտոյի առակությանը վատ են սրանք, իշքան է բացում ունենց հետաքրքիր է, որ ես ինչ էշ ես դուս եկա, որ ես խի արա ես սիբիլությունը, Շող մի հատ կարակ ասեք են անցածը վատն էր սրանից, լսրա առագությունը ուներ է, եսի ավել շատ աբացում, բայց ենի շուտ աբացում է, վախարա, շող 40 ռոպե վիդյոն գնում է, լավ ժողջան ես որ եսքանը որնը մի վարկեն մի հատ Սքրինշոտ, գնաց սքրինշոտ, եսի գնաց նկար, թե ժողորդը սերետ է ռավին, կհանդիպենք վաղը առավոցյան, էտի հլա աստը չի գիտեմ, բայց մնացած ծողերին է ամպայման կհանդիպենք, ոպշմ ժողորդը այսքան է սոր, սյով,